անձանց նկատմամբ ճնշումներ են գործադրում, անգամ չառաջադրվելու այլ ուժերի կողմից, այսինքն, եթե ԿՊԱ-ական չես, ուրեմն դու իրավունք չունես ընտրացուցակներում ներգրավելու։ Այդ մարդկանց աշխատանքից ազատում են, այդ մարդկանց մերձավորներին աշխատանքից ազատում են, էլ բռնաճնշումը ոնց ա լինում, էլ ռեպրեսիան ոնց ա լինում։ Եւ այդ քիչ չի, մի հատ էլ հետընտրական պրոցեսների մեջ արդեն հասկանալով, որ իրենք այլևս չեն վայելում ժողովրդի վստահությունը եւ սոցհարցումներն էլ, ըստ իմ տվյալների նաեւ վերջին սոցհարցումներն են դրել Նիկոլ Փաշինյանի սեղանին եւ այդ սոցհարցումները իրեն ցնցումների մեջ ա գցել, որովհետեւ սոցհարցումները շատ տխուր պատկեր ա իր համար եւ ընդդիմադիր ուժերը բոլոր հնարավորությունները ունեն այս գալիք ընտրություններում հաղթանակ արձանագրելու։ Եվ սրանից արդեն այս ընկել ա ցնցումների մեջ եւ նման պրոցեսներ ա փորձում անի այն մնացած մարդկանց վախեցնելու, ճնշում գործադրելու, փորձելու, որ զերծ պահեն իրենց ակտիվ մասնակցությունից։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրավունք ունի ընտրական պրոցեսներին ակտիվ մասնակցելու, իր ձայնը բարձրացնելու, իր տեսակետները հայտնելու, իր օրենքի շրջանակներում իր քարոզարշավը իրականացնելու։ Հիմա այդ բոլոր իրավունքներից ուզում են ընդդիմությանը զրկեն, մենակ քարոզարշավ անելու իրավունքը, այն էլ ոչ օրինական մեթոդներով ունի իշխանությունը։ Իշխանությունը իր ձեռքի տակ ունի ուժային համակարգը եւ այդ ուժային համակարգը օգտագործվում է այս մեթոդներով, այս ձևով օգտագործվում է քաղաքական այլախոհներին ճնշելու։ Մենք գիտենք, որ 60-ից ավել արդեն քաղբանտարկյալ կա, այդ էլ քիչ ա սրանց։ Մի հատ էլ ուզում են էլի ավելացնեն, էլի մի քանի տասնյակ ավելացնեն։ Այսինքն մթնոլորտ ստեղծելու ձև ա եւ կարծում եմ, որ իմ խորին համոզմամբ իրենց մոտ ոչ մի բան չի ստացվելու, որովհետեւ մենք, մեր համախոհները, ընդդիմադիր դաշտի բոլոր մարդիկ լավ հասկանում են, չէ՞ որ սրանց վերարտադրվելուց հետո հիմա են սենց պահում իրենց։ Բա պատկերացնում եք, որ վերարտադրվեն ինչ կանեն։ Երևի քվե տված ընդդիմադիր ուժերին քվե տված մարդկանց հետևից արդեն կգնան, թե ինչի համար ես դու քվե տվել։ Ինչու ես դու քվեն տվել ընդդիմադիր այս կամ այն ուժին։ Եվ դա էլ արդեն կքրեականացնեն։ Դե հիմա արդեն ընդդիմադիր լինելն ա, չէ՞, քրեականաց իրենց ոչ պաշտոնապես ընդդիմադիր լինելը Հայաստանում քրեականացված է։ Եթե դու ընդդիմադիր ես, դու արդեն քրեական գործը պատրաստ ա։ Քրեական գործը պատրաստ ա ու կապ չունի։ Հայտնի խոսքը, չէ՞, ասում ա քրեական օրենսգիրքը գցեք, որ էջի վրա կանգնի, կանգնի, այդ գործով էլ կարանք քրեական գործ հարուցենք։ Այս ամեն ինչը ավելի քան աբսուրդ ա, ավելի քան անհեթեթ ա։ Եվ այս առումով ես նաև ուզում եմ կոչ հղել միջազգային կազմակերպություններին, պատկան մարմիններին, իրավապաշտպան կառույցներին, միջազգային հանրությանը, ի վերջո պետք է աչքերը բացեն եւ հասկանան ինչ պրոցեսներ ա տեղի ունենում Հայաստանում։ Հերիք ա պահեք այս բռնապետական դիկտատորական ռեժիմին, որը որ ոչ մի բանի առաջ կանգ չի առնում։ Իրենց երկրներում նման բան կատարվի, կհանդուրժեն, իրենք կհանդուրժեն, որ օրինակ իրենց ընտրական պրոցեսներին մասնակցող ուժերը կոչ անեն, որ ընտրեն իրենց ուժին, եւ այդ ուժը հայտնվի քրեակատարողական հիմնարկում, այդ ուժի ներկայացուցիչը կամ այդ ուժի քվեն տված մարդը։